Ես ներկայացնում եմ Գրիգորի Խաչատուրովի շահերը։ Տեղեկացնում եմ, որ 3:20-ի սահմաններում որպես մեղադրյալ ձերբակալվել է և ներկայացվել է դատարան, որպեսզի կալանքը որպես խափանմիջոց ընտրելու հարցը քննարկվի։ Տեղեկացնեմ, որ այդ 12+12 ժամվա ռեժիմով է քննվելու, այսինքն 12 ժամում պետք է միջնորդություն ներկայացվեր, հետո 24 ժամվա ընդհանուր ընթացքում պետք է դատարանի կողմից որոշում ստացվի։ Խաչատուրովը մեղադրվում է ընդհանրյալ հողերի լվացման մեջ։ Այս գործը որքանով է առաջին Սերանոհանյան գործը։ Նստեյության նույն գործն է, ուղղակի այդտեղ գործերը միացրել են իրար, մի քանի գործ է հարուցված, միացված իրար, մեղադրանք այո, փողերի լվացմանն է առնչվում, բայց կոնկրետ այն ազգային ժողովում հնչած միջնորդությամբ նշված դեպքի հանգամանքների հետ որևէ առնչություն չունի, այսինքն այնտեղ պաշտոնական դիրքը օգտագործելով, չարաշահելով պատճառած վնասի մասին է խոսքը, այսինքն ինչ-որ գույքեր օտարելու, այստեղ ըստ էության այն ոնց որ այդ գույքերից մեկը ձեռք բերելը որակվելա որպես փողերի լվացում։ Վաղեմության ժամկետ ունի։ Վաղեմության ժամկետ ունի, ու այսինքն ինքը մոտավորապես 14 տարի եւ մի քանի օր առաջ այսպես ըստ մեղադրանքի էլի, այսպես տեղի ունեցած իրադարձություն է, որը համապատասխան պայմանների արդյունքում տարբեր վաղեմության ժամկետներ են։ Տվյալ պարագայում 15 տարի է վաղեմության։ Կոնկրետ զորամասի գնման գործընթացին է չէ վերաբերում այս գործը եւ զորամասի չէ, տարածքի, հողատարածքի է։ Ըստ դատախազության տարածած հաղորդագրության Արարատի մարզի Արշակյանը, ով գնել է այդ հողատարածքը, Գրիգորի Խաչատուրովին փոխկապակցված անձ է։ Ինչ առնչություն։ Փոխկապակցված Էդգար Արշակյանը գույքը ձեռք բերողն է։ Գրիգորի Խաչատուրովի հետ առնչություն որոշ ունի այնքանով, որ ընկերական հարաբերությունների մեջ են գտնվում, բայց Գրիգորի Խաչատուրովը որևէ առնչություն չունի այդ գույքը ձեռք բերելու։ Ըստ դատախազության ունի, ասում են իրական սեփականատերը թաքցվել է։ Ինչու է այդ։ Ըստ էության, տեսեք, այդ իրական սեփականատերը թաքցվել չթաքցվելու հանգամանք այդպես որ շահարկվում է, չէ՞։ Որևէ նշանակություն չունի այս առարկի որակման համար։ Որտեղ է զորամասը, մեկ է ձեզ կանչում են իստին։ Արարատի մարզի ինչ-որ Արմաշ համայնքի, հա, տարածքում գտնվող ինչ-որ տարածք։ Եվ դատախազության տարածած հաղորդակցության համաձայն 2009 և 2016 թվականներին Գրիգորի Խաչատուրովը այդ գույքը երկու անգամ գրավադրել է բանկում և գումար ստացել։ Եթե ինքը առնչություն չունի այդ գույքի հետ։ Տեսեք, այդ կոնկրետ այդ ձեր կողմից նշված 18 միլիոն դրամի մասը, որտենց շահարկվում է, որ իբր թե մուտք այդ դրվել է գրավ և հա ինչ-որ գրավը վերցրել, նախ ասեմ, որ այդ 18 միլիոն վարկային գիծ տրամադրվել է մեկ այլ գույքի գրավադրմամբ, այսինքն գույք ձեռք բերելով, ոնց որ եթե չեմ սխալվում, Վանաձոր քաղաքում Գրիգորի Խաչատուրովին պատկանող որ գույքը դրված է եղել գրավ, դրանով վարկային գիծ տրամադրված է եղել 18 միլիոն դրամի, հետո այս գույքը որպես լրացուցիչ գրավի միջոց պահանջվել է բանկի կողմից, եթե չեմ սխալվում, որպես լրացուցիչ միջոց է տրամադրվել, այնպես չի, որ այս գույքը տվել են, որ այդ գրավը լինի, էլի, այսինքն։ Բայց դատախազը նշել է, որ այստեղ եթե անգամ գումարային տարբերություն չլինի, խնդիրն այն է, որ գույքը անոտարելի է, այսինքն։ Այդ հարցը, տեսեք, այս գործով պապացուցման առարկան հենց այդ հարցն է, այդ գույքը անոտարելի էր, թե չէ, այսինքն միայն այն հանգամանքը, որ այդ ենթադրաբար ասենք կարող է գործարքը կնքվել, որը օրենքի շրջանցմամբ աԵղել, դա դեռևս բավարար չի, որպեսի համարվի, որտեղ փողերի լվացումը տեղի ունեցել, այսինքն այնպիսի գործողություններ պետք է տեղի ունենան, որոնք խեղաթյուրեն ըստ էության ծակման աղբյուրը, այսինքն եթե օրինակ եմ ասում, ասենք խարդախությունը տեղի ունենում, մեկը կեղծ փաստաթղթերով մեկ ուրիշի բնակարանը ենթադրաբար վաճառում, ասենք այդ սեփականատերը տեղյակ չի, որ իր բնակարանը վաճառվեց, այսինքն ու վերցնում է, ասենք տանում կադաստրում գրանցում է, այդ փողերի լվացում ոչ մի կերպ չի կարող որակվի, որտեղ ծակում, այսինքն օրինակ ասենք ասեմ, եթե այդ գույքը ձեռք բերվեր, դրվեր գրավ, ասենք այդ գրավը չմուծվեր, փող վերցվեր, չմուծվեր, տենց որ մնար այդ բանկին ենթադրենք այդ տունը, տեսեք դառնում էր, որ ինքը գույքը դարձավ անոտարելի գույքը, ոնց որ դարձավ վերածած դրամական միջոցի, այդ կլիներ որոշակի փողերի լվացում, բայց այս պայմաններում, երբ որ գույքը հիմա գրավից ազատ է, ձերբերողը սկզնական առաջնային ձերբերողն է, մինչև հիմա չի օտարել, չի տվել ուրիշի, ոչ մի բան չի, այլտեղ փողերի լվացումը ասեն խոսք խնդալու է։ Բարի երեք, ճիշտ հասկացա, կստեյցյան դուք ուզում եք ասել, որ այս գործը շինծու է։
տեսեք, այդ իրավաբանակ քրեական իրավունքում շինց ու բար չկա։ Ես պետք է օգտագործեմ այնպիսի բառեր, որոնք քրեական իրավունքում կան կամ քրեական դատավարությունով նախատեսված են։ Շինցում քաղաքացիական իրավունքին բնորոշ արտահայտությունն է։ Ես քրեական գործի շինց ու լինել չինները չեմ կարող ասել, կարող եմ ասել հիմնավոր կամ ոչ հիմնավոր։ Այդ դեպքում Նատալիս եւ Գրիգորի Խաչատուրովը, որ ձերբակալվել է նրա իրավունքների առումով, խախտումներ թույլ տրվել են այս ընթացքում։ Ես ընդհանրապես ասեմ, որ ժամը 20:00-ից անազատության մեջ է եղել, ինքը կոնկրետ դեղամիջոցներ կա, որ պետք է օգտագործի, ասենք սրտանոթային հիվանդությունների հետ կապված, դրանք հնարավոր չեղավ փոխանցել ուղեկցող գումարտակի տղաներին։ Սնունդ հնարավոր չեղա փոխանցել, այսինքն ոչ սնունդ է ստացել ըստ էության, ոչ իր անհրաժեշտ դեղերը։ Ես մարդու իրավունքների պաշտպանին եմ զանգել, նու գրասենյակ եմ զանգել ըստ էության, տենց ինչ որ էական արձագանք չեղավ, այսինքն ոչ մարդ է կա, ոչ բան, ոչ այդ հարցը լուծվեց։ Դե հիմա ամեն դեպքում չի փոխանցվել մինչև հիմա։ Եվ ձերբակալման դեմ բողոքել եք, ներկայացրել թե։ Բողոք, քանի որ այս նոր կարգավորումներով ըստ էության դատանը պարտավոր է նաև այդ հարցը բարձրացնի, մենք բողոք չենք ներկայացրել, այստեղ բանավոր կներկայացվի բողոքը, այսքանը, շնորհակալություն։